Նիկոլ Փաշինյանը փոքր ժամանակ ցանկացել է տիեզերագնաց դառնալ։ Ըստ ձեզ նա լավ տիեզերագնաց կլիներ, թե վարչապետ։ Նա հեծանի մենակ կարակշի։ Այդքան բան։ Դժգոհ է վարչապետից։ Դուք վարչապետ չէ, այդ դժբախտ։ Դժբախտությունը Հայաստանի համար։ Լավ, չգիտեմ, բայց որ թռնես տեղից, լավ կլինի։ Ո՞ր թռնես։ Ուր ուզում ա, կոսմոս, ու հետ չգա։ Լավ բան կլիներ, այդ բան, ռեպորտյոր կլիներ։ Լավ տիեզերագնաց կլիներ, թե լավ վարչապետ։ Ոչ տիեզերագնաց կլիներ, ոչ վարչապետ։ Ինչու՞։ Որտեղ ոչ տիեզերագնացի հատկությունն է, ոչ վարչապետի։ Ունի, ասեք, եթե ունի, ես միգուցե չեմ նկատում։ Մի կողմից արևելքն է իրան ստիպում, արևմուտքն է ստիպում անել գործողություն, որը մենք ժողովուրդ ենք ուրախությամբ ողջունում ենք, որ դեպի Եվրոպա ենք գնում, մյուս կողմից Ռուսաստանը, այսինքն ինքը թույլ է, դա ստիպողական է արվում, և ոչ թե ինքը կարող է տանել մեզ դեպի Եվրոպա։ Ծանրից ընկել մի քիչ խախտում ստացել։ Իհարկե տիեզերագնաց։ Տիեզերագնաց չէր ընդ։ Վարչապետ էլ չի ընդ։ Իսկ ինչ կլինի։ Ես սաղ կյանքը զիվորական եմ եղել։ Ոսկեպարի կամանդիրն եմ եղել։ Ոսկեպարը երևի լսել եք, որ Նիկոլը տվուց թուրքերին։ Ես ընդեղի կամանդիրն եմ էր 14 տարի։ Ինչ տիլնի, հայրենիքը էլի ծախում։ Պատկերացնում եք Նիկոլ Փաշինյանին տիեզերքում։ Ճիշտ ասած, չէ, որովհետև ինքը չի պահպանում իր նյուտրիցիոն պահը։ Ոնց որ ես։ Ինքը թերապես ոչ մի բան էլ չէր լինի։ Ինչու՞։ Դե, դուք էլ լավ գիտեք։ Ընդհանրապես ոչ մի բանի չէր հասնի, ոչ մի բանի պիտանի մարդ։ Նիկոլ Փաշինյանը փոքր ժամանակ ցանկացել է տիեզերագնաց դառնալ։ Ըստ ձեզ նա լավ տիեզերագնաց կլիներ, թե վարչապետ։ Ոչնապետ ոչնի։ Ինչու՞։ Չգիտեմ։ Դժգոհ եք վարչապետից։ Չէ, շատ գոհ եմ, շատ, անտուն։